живими, невредимыми. Есть Хавату Меморича, есть Анкам, остаться без кухни. Генофонд наш, амена тангагин мер банна мер а у ду вонс карас майрин инка мензасне ерехен у корсане инч карас ду майрин асес кочум унес медалнерне дрошет кахат кези канчумен митех мер ерехекин ор ес петка ми бан иран сораснем ասեմ իրանց մեջ այդ հայրենասիրությունը մենք տեսանք այս մեր ջահելները մեզի անցել են այս մեր ջահելությունը ես կարամ իրանց առաջ խոնարհվեմ ու ասեմ շնորհակալ ապրել տեսա իրանց իրանց հետ շփվեցի ու ավելի ուժեղացա то есть իրանից ես ուժեղացա այդ վիրավորներից ասում եմ պետք է լավանամ ու գնամ առաջից մարկուս սրտով են ասում Սարին ուժ համբերություն այդ դժվար պահի անցկան ու մեր հավատքը, մեր կրոնը տալիս են իրավունք, որ մենք պետք է միշտ հասկանանք, որ հայ մարդը այս տարածքում ապրել է ու միշտ կապրել է։